Կոտայքի մարզի փոքրիկ ու երբեմնի խաղաղ Մարմարիկ գյուղն օրեր շարունակ վերածվել է անկայուն լռության կենտրոնի, որտեղ տիրում է խառնաշփոթ հույզերի, կասկածների և լարված սպասման մթնոլորտ։ Արդեն ավելի քան 10 օր է անցել երկամյա Տիգրանի անհետացումից, սակայն ոչ մի հստակ վարկած, ոչ մի հստակ հետևություն, ոչ էլ թեկուզ մի ակնհայտ հետք, որը կբացահայտեր այս մռայլ պատմության իրական հանգամանքները։ Եվ այսօր վաղ առավոտից փրկարարները կրկին գյուղում են, հարյուրավոր մարդիկ, մասնագետներ, կամավորներ, հարազատներ, լրագրողներ հերթական անգամ սկսում են գետին, անտառին, լանջերին, թփուտներին հարցնել այն, ինչ մարդիկ չեն կարողանում գտնել, որտեղ է Տիգրանը։ Մարմարիկը, որ նախկինում հայտնի էր իր բնության, գեղեցկությամբ և հյուրընկալությամբ, այս օրերին ամբողջովին փոխվել է։ Գյուղացիները դադարել են զբաղվել իրենց առօրյա գործերով, դաշտերն անտեր են մնացել, իսկ խանութները լուռ։ Մարդիկ միմյանց մոտենում են միայն մեկ հարցով՝ Տիգրանից լուր կա՞։ Բոլորն են հոգնած, ոմանք խորհրդից, ոմանք վախից, իսկ շատերը զայրույթից։ Գյուղը փնտրում է պատասխան ոչ միայն արտաքնապես, տարածքը սկանավորելով, այլ նաև ներսում, սեփական խիղճը, հիշողությունները քանդելով ու վերլուծելով։ Տիգրանի տան կողքով հոսող գետը դարձել է այս պատմության գլխավոր կասկածյալներից մեկը։ Սկզբնական վարկածներից մեկը ենթադրում էր, որ փոքրիկը կարող էր ընկնել գետը, սակայն փրկարարները այս օրերին տարբեր սարքավորումներ օգտագործելով հետազոտել են գետը, գցելով ցանցեր, օգտագործելով սուզակներ, ջրի մակարդակը նվազեցնելով, սակայն ոչ մի արդյունք։ Գետի ափերը, քարափները, ներքին հոսքի հնարավոր թաքստոցները բոլորը զննվել են ու մարդիկ ավելի ու ավելի են համոզվում, որ գետը մեղավոր չէ։ Գետը լուռ է, սակայն կարծես ասում է՝ ես ոչինչ չեմ վերցրել։ Այս օրերին համացանցում հորդում են ամենատարբեր լուրերը, ամեն նոր լուր գյուղի բնակիչների սրտում խառնում է հույսն ու խուճապը։ Ասում են գնչուներ են անցել, ասում են շքեղ մեքենա է հայտնվել գյուղում ու հեռացել նույն պահին, ասում են ինչ-որ մեկը լուսնային գիշերներին տարօրինակ ձայներ է լսել անտառից, բայց ասում են նաև, որ սրանք հորինված են։ Հարազատները խոսում են, հերքում, խնդրում, աղաչում լրատվամիջոցներին՝ սուտ մի գրեք, մեր ցավի վրա մի շահարկեք։ Բայց արդեն վարկածների չափից շատությունն ու միաժամանակ փաստերի բացակայությունն ամեն ինչ դարձրել է էլ ավելի ծանր։ Կա մի բան, որը թաքցվում է, հարց, որից խուսափում են բոլորը։ Հիմա Մարմարիկում մարդկանց աչքերի մեջ երկու հարց կա. ուր է Տիգրանը, ինչ է թաքցնում մեր գյուղը։ Հնարավոր չէ այդքան որոնում, այդքան տարածք ուսումնասիրել ու ոչինչ չգտնել։ Մարդիկ սկսում են կասկածել միմյանց, հիշել հին վեճեր, ենթադրել առևանգում, կապեր, գաղտնի խցեր, վկայություններ, որոնց հնարավոր չէ չհավատալ։ Ոմանք առաջին օրերին լռած, այժմ փորձում են հիշել, իսկ գուցե մի բան տեսել էին, լսել էին, բայց ուշադրություն չդարձրեցին։ Իսկ գյուղում կարող է որևէ մեկը մի բան իմանա, բայց լռի։ Սա ամենացավոտ հարցն է, բայց նաև ամենաանխուսափելին։ Իշխանություններն ու համայնքային ղեկավարները զգուշավոր են և փակ։ Մարմարիկի վարչական ղեկավար Արթուր Քարամյանը խոսում է զուսպ ու հաճախ կրկնում՝ տեղյակ չեմ կարող ասել, միայն փրկարարները կարող են հայտնել։ Նա հաստատում է միայն որոնումների փաստը, փրկարարների թիվն ու ամենավերջում հավելում՝ մենք բոլորս սպասում ենք լավ լուրի։ Սակայն ժողովուրդը սպասում է ոչ միայն լավ լուրի, այլ նաև արդար ու թափանցիկ լուրի։ Մարդիկ ուզում են իմանալ, ինչ եղավ այդ օրը, ինչ տեսախցիկներ են ստուգվել, ինչ բջջային կապի տվյալներ կան, ով էր վերջինը, որ տեսել է Տիգրանին։ Տիգրանի մայրը լուռ ու կոտրված օրերս ծնկաչոք բարձրացել էր Սուրբ Հովհաննես եկեղեցու սրբատաշ աստիճաներով։ Նա չէր խոսում, նա միայն շշնջում էր ու աղոթում էր այնպես, ինչպես միայն մայրը կարող է աղոթել։ Նրա աղոթքը դարձավ ամբողջ գյուղի աղոթքը։ Մարմարիկն այս օրերին ապրում է, բայց ոչ բնական կյանքով։ Գյուղը սպասում է, գետը սպասում է, անտառը սպասում է, մարդիկ հոգնած, սարսափած, բայց դեռ հույսով սպասում են։ Գուցե հենց այս սպասման մեջ էլ թաքնված է պատասխանը։ Բայց մինչ այդ հարցը մնում է մթության մեջ։ Ինչ է թաքցնում Մարմարիկը, ուր է Տիգրանը, և ինչու ոչ ոք ոչինչ չի տեսել։ Եթե երկամյա Տիգրանն իսկապես գետն ընկած լիներ, որոնողափրկարարական աշխատանքների մասնագետների փորձի հիման վրա մի քանի կարևոր փաստ կարող ենք հաշվի առնել գնահատելու, թե որի ընթացքում հնարավոր կլիներ գտնել նրան և ինչու նա այդ ամենը դեռ տեղի չի ունեցել։
Ջրի ջերմաստիճանը, հոսքի ուժգնությունը և խորությունը մեծ դեր ունեն։ Միջին հոսող գետի դեպքում մարմինը սովորաբար 1-ից 3 օրվա ընթացքում բարձրանում է ջրի մակերես՝ կախված ջրի ջերմաստիճանից, քիչ ջերմաստիճանի դեպքում հնարավոր է մի փոքր ուժ։ Մարմինը կարող է հարևան տարածքում խճճվել, ինչի արդյունքում փրկարարները ցանցերի կամ սուզակների միջոցով հաճախ հայտնաբերում են այն առավելագույնը 1 շաբաթվա ընթացքում։ Հայաստանում ԱԻՆ-ը սովորաբար օգտագործում է սուզակներ, ջրի հոսքի ուսումնասիրություն հատուկ սարքերով, ցանցեր մարմինը հնարավոր տեղում բռնելու համար, դրոններ, երբեմն ջրի տակ ստուգող տեխնիկա։ Տիգրանի դեպքում ըստ պաշտոնական տվյալների ցանցեր են գցվել գետի երկայնքով, սուզակները ներգրաված են եղել, աշխատանքներին ներգրաված են 300-ից ավելի փրկարարներ։ Այս պայմաններում, եթե Տիգրանն իսկապես ջրում լիներ, ավելի վաղ պետք է գտնված լիներ։ Հնարավոր է նույնիսկ 2-ից 5 օրվա ընթացքում, հատկապես այն հատվածներում, ուր ցանցեր են տեղադրված։ Եթե երեխան գետում լիներ, ապա մարմինը մեծ հավանականությամբ հայտնաբերված կլիներ առաջին 3-ից 7 օրում, մանավանդ որ արդեն 10 օրից ավել է անցել և գետը մանրակրկիտ ստուգվել է որոնողական տեխնիկայով, ցանցերով, սուզակներով։ Ջուրը ոչ մի բան չի վերադարձրել, ոչ հագուստ, ոչ խաղալիք, ոչ մի հուշում։ Այս ամենը էականորեն նվազեցնում է այն հավանականությունը, որ Տիգրանը գետն է ընկել։